Բարի երեկո, եթերում երկու գումարածն է, ես Արմեն Եղամյանն եմ եւ այսօր հարկադրված եմ առանց Գոհար Ադամյանի անցկացնել մեր հաղորդումը, որովհետեւ իմ գործընկերը գտնվում է Սան Ֆրանցիսկոյում գործողման է, բայց այսօր այնպիսի հրաշալի հյուր ունենք, որ մենք որոշեցինք մեր հաղորդումը չընդհատել հաղորդաշարը եւ հանդիպել մեր հյուրին, որովհետեւ շատ կարճ ժամանակով է այստեղ գտնվում։ Սիրով ներկայացնում եմ ձեզ Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյան։ Պարոն Բարսեղյան, բարև ձեզ, նախ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ հետո ես հետևում էի հեղափոխությանը։ Պիտի խոսենք այդ մասին անպայման, որովհետեւ ձեր կարծիքը ինձ համար ճիշտ ասած չափազանց կարևոր է։ Երբ ես ուզում էի ստանալ այդպես ազնիվ, անկաշառ, անկողմնակալ ինֆորմացիա, գալիս էի Facebook-ի ձեր էջը ու նայում էի ինչ է գրել Լևոն Բարսեղյանը այս մասին։ Զգացված։ Հիմա եղավ հեղափոխությունը, մի անգամ հիշում եմ նույնիսկ ձեր ստատուսներից մեկի տակ եկա գրեցի, որ վայ ես ինչ հեշտ եղավ, դուք այսպես ժպիտ էիք դրել տակը ու գրել էիք հեշտ, այսինքն հասկանալի էր, որ սարսափելի ծանր, բայց այդուհանդերձ իմանալով այդ հանցագործ իշխանությանը, ես կոնկրետ 2008-ից հետո սպասում էի, որ հիմա պիտի կրակեմ, պիտի լցնեմ բանտերը, ինչ ասես պիտի անեն, բայց այդ ամենը չեղավ։ Ի վերջո համաձայնության եկան եւ իշխանությունը վերցրեցինք։ Այ ինչ տեղի ունեցավ։ Իսկապես չկարողացան կրակել, չկրակեցին, չցանկացան կրակել, ինչու չարեցին։ Շնորհակալություն այս հնարավորության համար։ Ես երբեմն շատ ընդհանուր գնահատական եմ տալիս, ասելով, որ անհնարին արել ենք, մնացել է դժվարը։ Իսկապես շատերի համար անհնարին էր այդ ամբողջը երևում։ Ավելին, ես մինչև հիմա համոզված եմ, որ եւ այդ քաղաքացիական շարժումների եւ հատկապես Նիկոլ Փաշինյանի քայլարշավի օրերին երևի թե մի 5-10 հոգի կային, որ հույս ունեին, չեմ էլ ուզում ասել հավատում էին, հա, հույս ունեին, որ կարող է տեղի ունենալ այդ անգամ, բայց նախադրյալները կառուցվել էին շատ ավելի վաղ։ Երևի թե գլխավոր նախադրյալներից մեկը եղել է 2008 թվականի մարտի իրադարձությունների հանրային կոփումը, քաղաքացիական մկրտությունը, երբ իշխանությունը վայրի ճանապարհով պահպանեց իր ունեցած իշխանությունը մարդկանց կյանքերի գնով, ազատազրկումների գնով, քաղաքական հալածանքների եւ ահռելի ծավալի արտագաղթի արդյունքում, ու մի նոր սերունդ այս 10 տարիների ընթացքում կոպվեց, ծեծվեց զանազան քաղաքացիական միջոցառումների մեջ, երևի թե 2 տասնյակ կարող ենք հիշել՝ Մաշտոցի Պուրակի շարժումը, Թեղուտի էլեկտրաէներգիայի սակագնի դեմ բողոքի ցույցերը, Սասնածրերի զինված ապստամբության օրերին եւ այլն, այսինքն բնապահպանական հազար ու մի ակցիաները, որ պարբերաբար տեղի ունենում են։ Այդ ամբողջ ընթացքում այն նոր սերունդը, մեր զավակների սերունդը, եթե այդպես ավելի պարզ կարտահայտվեմ, անցավ այդ ամբողջի միջով, եւ ծեծ կերավ, եւ ոստիկանատներ քաշտրվեց, եւ ստորացվեց, եւ նվաստացվեց, բայց մարդիկ կարողացան, հատկապես այդ նոր սերունդը կարողացավ հաղթանակած դուրս գալ դրանից։ Չեմ ուզում գուշակություններ անել, բայց համոզմունք ունեմ, որ եթե հանկարծ այս անգամ էլ չստացվեր եւ շատերին բանտարկեին 5-15 տարվա այդպիսի պատժաչապերի ժամկետներ կային այն հոդվածների մեջ, որոնցով մեղադրում էին շատերին, երևի թե առաջիկա 2-3 տարիների ընթացքում այնուամենայնիվ տեղի կունենար հեղափոխությունը։ Այսինքն մենք կարիք չէինք ունենա սпасելու, որ 8-10 տարի անցներ, բանտարկվածները դուրս գային եւ այսինքն իշխանությունը զգում էր, որ միևնույնն է, չի պահելու ուժով, այդ պատճառով այդպես ի վերջո ընկրկեց։ Կարծում եմ, որ իշխանությունը չէր զգում, դրա ապացույցն է Սերժիկ Սարգսյանի հայտարարությունը ապրիլի 22-ին Մարիոտում Նիկոլ Փաշինյանի հետ բանակցելիս, երբ մարդը իրականության զգացումից ահագին հեռացած էր եւ կարողացավ իրեն թույլ տալ արտահայտություն, թե մարդի մեկը մոռացել եք։ Այո, այսինքն ինքը անձամբ եւ իրեն տեղեկություններ մատակարարող պաշտոնական օղակները, խորհրդականները, վերլուծական կենտրոնները չունեին պատշաճ որակյալ վերլուծություն, թե ինչ է տեղի ունենում փողոցում, հանրության մեջ, մարդկանց գլուխներում, եւ իրեն ասել էին կներեք արխային։
չախչախերջանա Սերժիկ ջան, գնա եւ մի խոսքով այդ ով են այդ անլվանները ելել են փողոց, ինչ որ բաներ են պահանջում։ Դրա վկայությունը այդ հայտարարությունը, որ ինքը իրականությունից լրջորեն կտրված էր, ինչի մասին մենք նախկինում բազմից խոսել էինք եւ ասել էինք, որ մարդը ապրում է ոսկե ակվարիումի մեջ, ոսկե խողովակներով գնում գալիս է տուն, գործի, քեֆի, կնունք, բան, բադեմ-բադեմ եւ ուրիշ տեղեր, ու այդ մարդը իրական կյանքից տեղյակ չէ։ Դրանից ընդամենը 1 օր անց մարդը ելնում հրաժարական է տալիս, ասում է ես սխալ էի։ Այսինքն իրականությունից անտեղյակ մեկն էր, որին տարիներ շարունակ սնուցել էին թերի տեղեկությունները։ Ես հենց դա նկատի ունեմ։ Ես էլ ապշահար նայում էի, երբ ասենք ձերբակալեցին Նիկոլին եւ թվում էր, թե հիմա էլ արդեն ով պիտի դուրս գա, ինչ պիտի անի, մեկ էլ տեսնում ես, այս երեխաները նորից դուրս են գալիս, նորից դուրս են գալիս, նորից դուրս են գալիս։ Եվ վերցնում են այդ ղեկը իրենց ձեռքը, սկսում են կառավարել, ղեկավարել, ասել, թե ով պիտի գնա։ Այդ պահին ինքը գիտակցեց, որ անհնարին է այլևս իշխանությունը պահել, Սերժ Սարգսյանը նկատի ունեմ այդ պատճառով, թե հետագա զարգացումները խոսքս ինչին են վերում, հա, այսօրվա թավիշը, այս 1.5 տարվա, այս մեր հուսախապությունները այդուհանդերձ, իհարկե հաղթանակը շատ մեծ է, ես դրա հետ համաձայն եմ եւ ձեռբերումներ կան, այդուհանդերձ այն հեղափոխական մտածողությունը, հա, որ մենք սպասում էինք, որ այ ահա վերցրեցին իշխանությունը, հիմա կտան քաղաքական գնահատական, կփոխեն սահմանադրությունը, անցումային արդարադատություն եւ այլն եւ այլն, այսպես ցուցակը գրել, սպասում էինք, որ հիմա հաջորդական այս քայլերը լինելու են, բայց չեղան տարիուկես անց եւ սկսում ես հարցնել քեզ, գուցե այդ թավիշ ասածը որոշակի պայմանավորվածություն էր, ոչ գործարքի իմաստով, չեմ ուզում Նիկոլ Փաշինյանին մեղադրել, բայց երևի ինչ որ խոսակցությունների մեջ այդպիսի բան կար, որ այո վենդետա չի լինելու, այո պարզապես այսպես բարեկիրթ իշխանության փոխանցում է լինելու, բայց դե բնականաբար ովքեր օրենքի առաջ պատասխան կտան, կտան, բայց երբ կտան, ինչպես կտան, այդ արդեն հիմա ապրում են եւ տեսնում։ Այ այս ամենը իմ դիտարկումներն են, իսկ ձերը։ Հա, դրանք անշուշտ հասկանում եք, որ այնպիսի թեմաներ են, որոնց մասին կարելի է 2 ամիս շարունակ զրուցել եւ ափսոս եմ, որ այդ հնարավորությունը չունեմ։ Ես պարզապես խոսում եմ, որովհետեւ սփյուրքը կտրված է եւ քանի որ կա հնարավորություն, ես էլ իրենց համար ասեմ, որ Լևոն Բարսեղյանն այն մարդն է, որ տասնամյակներ շարունակ պայքարել է, ձեր փորձել են ձեր վրա գործեր կարել, բերման են ենթարկել, ինչ ասես այսպես, բայց լրացնել չեն կարողացել, դրա համար ձեր խոսքը, ձեր կարծիքը, ձեր զգացածը, դիտարկումները, տպավորությունը շատ կարևոր է։ Բարեբախտաբար ես կաշկանդված չեմ ասում, այլ տարեդվելու երբեք այդպես չի եղել։ Ուրեմն ակնհայտորեն իշխանության, իշխանափոխությունը բոլորի համար անակնկալ էր։ Կամքը կար, պնդումը կար, զորը կար, բայց եւ որ այդպես արագ տեղի կունենա եւ Սերժիկը արագ կհանձնվի, որևէ մեկը չէր կարողացել պատշաճ գնահատել, որ ինչ-որ մի պահի կկոտրվի, այո, նույնիսկ այդ ցույցերի առաջին օրերին, որովե ոստիկան չկար ցուցարարների մեջ, ինչպիսիք նախկինում կային, այդ պահից սկսած սկսեցին խոսել, թե ահա, սա պայմանավորված ինչ-որ մի բան է, նույնիսկ ոստիկան չեն հանել, թերագնահատեցին իշխանությունները, ժողովրդական այս շարժման հերթական ալիքը, ու արդեն ուշ էր, երբ խառնվեցին իրար, սկսեցին ավտոներ ջարդել, ցուցարարներին ծեծել, արդեն նոր սերունդը հատկապես ոտքի էր ելել եւ ծնողները անգամ չէին կարող պահել երեխաներին, եւ ծնողները, որոնք շատ պահպանողական էին, մարդի մեկ տեսած ժողովուրդին ստիպված եղան գնալ կանգնել իրենց զավակների կողքին, եւ այդպես եղավ, որ ստացվեց։ Նոր իշխանությունը անշուշտ անպատրաստ էր իշխանավարելուն, հեղափոխություն անելը մի բան է, իշխանավարելը այլ բան է, եւ արդյունավետ կառավարելը առավելևս, երբ չկա նման փորձ։ Ես երբեմն բոլորին առաջարկում եմ հիպոթետիկ պատկերացնել, որ ենթադրենք Նիկոլենց քաղաքական ուժը, ենթադրենք մի 5-10 տարի առաջ, մի 3 տարով եղել է իշխանություն։ Այդ դեպքում ինչ-որ մի փորձ կուտակված կլիներ գործադիր կառավարման, եւ հիմա անհամեմատ հեշտ կլիներ այդ ամբողջին տիրապետել։ Պատկերացրեք մարդիկ, իմ հավանած լավագույն նախարարներից մեկը Սուրենը Պապիկյան, որը երբեք իշխանություն չի եղել, մեկ էլ դառնում է նախարար, պիտի արագ կարողանալ կողմնորոշվել, կառավարման համակարգին արագ ծանոթանալ, կառավարել, հաղթահարել դիմադրությունը, որ այդ ապարատի մեջ կա, կա ընդհանուր համակրանք իհարկե հեղափոխության եւ հանցագործներին տուն ուղարկելու հետ կապված, կամ բանտ ուղարկելու հետ կապված,
բայց բազմաթիվ պաշտոնյաներ, որոնք սովոր էին ոստիկաններ, ճանապարհային ոստիկաններ, որոնք սովոր էին կաշառք վերցնել, մեկ էլ տեսնում են, որ այդ հնարավորությունը չունեն։ Սկսվում է դեպքում իհարկե նենգադուլը կամ սաբոտաժը, ինչպես ասում են։ Դեհմի տարվում է շատ նրբորեն։ Արի ու տրաթեմ նար։ Փաշինյանը մի քանի ամիս առաջ, երևի երկու ամիս առաջ կառավարության նիստում արդեն չդիմանալով պորտկաց եւ ասաց, որ հա մարդիկ սպասում։ Ավելին ասեմ, հարգային տեսուչներ կան, որոնք սովոր էին կաշառք վերցնելու եւ ունեն հարակից ինչ որ բիզնեսներ, խանութ ունեն, չգիտեմ ինչ ունեն։ Մինչեւ ժամը 1-ը մի կերպ ժամ են ցկում, հետո ասում են գնանք օբյեկտներով ֆրանկ։ Այսինքն այն ինչ արել են իրենք, բայց գիտեմ, որ կաշառքը էլ չեն գնում իրենք օբյեկտներով եւ իրենց պարտականությունները պատշաճ չեն կատարում, գնում են իրենց օբյեկտին տիրություն են անում։ Այն որ այդ համակարգերը նեղած են, ես համաձայն եմ, էլի, այդ չեմ ուզում քննարկենք, որովհետեւ այո, ես համամիտ եմ իսկապես բոլոր համակարգերում սենց նեղած, փտած եւ 30 տարվա, այդպես կարող ենք ասել, 25 խոսքը խնդիր արագության մասին է, փոփոխությունների արագության մասին։ Այդ համակարգային փոփոխությունները ինչու չեն ձեռնարկվում, ասենք դուք էլ պարբերաբար գրում եք Facebook-ում, որ քաղաքական գնահատական ի վերջո տվեք։ Հիմա գոնե արժեն ասենք իրենցն է, հա, եւ կարող են ունեն մեծամասնություն, կարող են քաղաքական գնահատական տալ, հետո մտածել, թե այդ փոփոխությունները արագ ինչպես անեն։ Ինչու չեն անում։ Ես կասկած ունեմ, անշուշտ ես իշխանության խոսնակը չեմ եւ չեմ կարող իրենց փոխարեն պատասխանել, առիթի դեպքում հարկավոր է, որ իրենք դա բացատրեն եւ այստեղ եւ այնտեղ։ Ես կասկած ունեմ, որ այդ քաղաքական գնահատականի անհրաժեշտության կարիքը նոր իշխանությունը լրջորեն թերագնահատում է։ Համարում են, թե այմար դրանով ինչ է փոխվելու։ Հիմա ռեֆորմներ են կանում, բան, մարդիկ կան պատգամավորներից ասել են եւ ասում են, որ դե հեղափոխությունը արդեն քաղաքական գնահատական է։ Սակայն մի բան է իրենց հասկացած հեղափոխությունը, այլ բան է իմ հասկացածը։ Ես համարում եմ, որ հեղափոխությունը դեռ ընդանում է։ Մարդկա համարում է, որ հեղափոխությունը ավարտվել է Նիկոլ Փաշինյանի վարչապետ նշանակվելով կամ ավարտվել է նոր ազգային ժողովի ձևավորմամբ։ Ես համարում եմ, որ հիմա հեղափոխության ամենածանր, ամենադժվար աշխատանքային փուլն է։ Իշխանությունից զավթարարներին զրկելը հեղափոխության սկիզբն է ընդամենը։ Սա իմ ընկալումն է։ Բայց շատերը կան իշխանության մեջ, որ համարում են, որ թե հեղափոխությունն եղել է, դա արդեն քաղաքական գնահատական։ Չէ, բայց ասենք սահմանադրական դատարանի օրինակը եւ այդ արդարադատությունը այսօրվա վիճակը եւ այս սպանությունները, հիմա մենք տեսնում ենք, գալիս է փաստելու նրան, որ այո, հեղափոխությունը շարունակվում է եւ մեծ վտանգ կա հակահեղափոխության, ինչպես ոմանք անվանում են։ Ընդհանրապես գործիքակազմի մեջ երկու, շատ եթե ընդհանրացնեմ, երկու հիմնական մոդել կա, աշխարհի փորձը դա է ասում։ Մեկը հեղափոխություններից հետո շատ արագ եւ շատ անորակ, երբեմն։ Արագ եւ անորակ փոփոխությունների ճանապարհն է, մյուսը դանդաղ, որակյալ ճանապարհն է։ Հիմա սա երկընտրանք է իսկապես։ Ինձ թվում է, որ այս երկուսի արանքում է, որ տարապում է այս իշխանությունը, ավելի շատ հակված է երկրորդ տարբերակին։ Ես օրինակ չեմ ուզում, որ հանցագործ ճանապարով որևէ մեկը պաշտոնից հանվի։ Ասենք մենք շատ ենք կարտում, է շարեք պատիտակ գնդակը հարեք, Չաուշեսկուն ոնց արել, Չաուշեսկուին ոն էմոցիոնալ մակարդակում, հա, երևի ինչ որ մեկը նման կոչեր անելիս կշտանում է, էլի հագենում է, ասում ես իմ խոսքը ասացի, գյուլել է պետք եւ հարցը կլուծվի եւ կպրծնի։ Չէ, պարզապես այնքան են զայրացրել ժողովրդին համբերության բաժակը, բոլորը ճանաչած ժամանակ ինչ որ մի կոչ բան ասել են։ Մյուս ճանապարհը ավելի հանգիստ, օրինական, բայց հետևողական կռիվն է։ Հիմա ես փոքր ցախողման օրինակ բերեմ։ Մի քանի օր առաջ հայտարարություն եղավ, որ ստեղծվում է հանձնախումբ նոր սահմանադրության մշակման կամ սահմանադրական փոփոխությունների մշակման համար։ Դա համընկավ նոր ազգային ժողովի ձևավորման առաջին նիստի օրվան։ Եվ ես պարզ բացատրեցի, հիմա էլ կրկնում եմ։ Այդ հայտարարությունը կարող էր լինել ուղիղ 1 տարի առաջ։ Ազգային ժողովը հավաքվեց, կես ժամ հետո հայտարարեք, որ սահմանադրությունը սկսում ենք փոխել։ Ոչ միայն սահմանադրությունը, ընտրականորեն սկիզբն ենք փոխում արմատապես, նախագիծ կար գրած, որը հանրապետականները տապալեցին 18 թվականի աշնանը, կուսակցությունների մասին օրենքն ենք փոխում եւ այլն։ Հասկանում եմ, որ օրինակի համար հակակոռուպցիոն ռազմավարությունը նախագիծը պիտի մշակվեր, բայց հայտարարել այն մասին, որ սահմանադրությունը փոխելու հանձնաժողով ենք ստեղծում, այդ տեքստը գրելու համար հարկավոր է 20 րոպե։ Դա կարելի էր անել 1 տարի առաջ եւ ոչ թե հիմա, հա։ Այսինքն սա ես համարում եմ սխալ, ուշացում, ծախողում,
եւ գրեցի լավ է ուշ, քան շատ ավելի ուշ։ Այս տեսակ բաները ափսոս գնում են հեղափոխության ճանից, ինչպես ասում են։ Սա դժում է, մարդիկ դժգոհում են։ Ոչ, ճանը ստացվում։ Այ մենք, այո, ուզում ենք օրինական ճանապարհով գնանք, բայց սա Սերժիկի օրենքն է, այդպես է ստացվում։ Սերժիկի օրենքի ճանապարհով հիմա ուզում ենք պատժել Սերժիկներին, այսպես ասենք, հա, եւ ստացվում է, որ դա մի այսպիսի փակ շրջան է եւ մենք դրանից չենք կարողանում դուրս գալ։ Կա մի երրորդ ճանապարհ, ես ասացի արագը եւ անորակը, որը հետո թանկ է նստում վրեքս։ Հիմա տեսեք, օրինակ շատ-շատերին որպես խափանման միջոց ընտրված է այդ մեղադրյալներին, ասենք կալանքը։ Տատավորների վարկը ընդհանրապես հավատ չի ներշնչում ընդհանուր առմամբ, որովհետև Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի նշանակած դատավորներն են ճնշող մեծամասնությամբ։ Եվ զանազան կապու կախումներ են ունեցել, եւ գուցե մինչեւ հիմա կախված են նախկին իշխանություններից։ Եկուց մյուսօր հնարավոր է, որ մի շարք գործերով մարդու իրավունքների եվրոպական դատարանը վճիռներ է կայացնելու Հայաստանի Հանրապետության դեմ, եւ մենք հարկատուներս վճարելու ենք։ Հա, իսկապես հսկայական գումարներ են, եւ ստացվում է, որ Հյուսիսային Պողոտայի դուժած ժողովուրդն է, որի համար վճարում ենք։ Ստացվում է, որ էլի դատավորը չի վճարում, վճարում են հարկատունները, եւ դատավորն էլ շարունակում է աշխատել։ Այո, եւ որևէ մեկը կարծես թե նրանցից այդ խայտառակ համբավ ունեցող դատավորներից չկրահեց այս ընթացքում, որ պիտի հրաժարական տա քնատուն։ Ամեկ պլյուս եթերազրկողները, Նոյանտապան եթերազրկողները, անմեղ մարդկանցից քաղբանտարկյալ սարկողները, չեմ ուզում անունները թվարկել, բայց մենք էլ ոչ թե օրենքը փոխում ենք, այլ ավելի բարեկեցիկ վիճակ ենք ստեղծում իրենց համար, ասենք այդ սահմանադրական դատարանի դատավորներին ուղարկում ենք թոշակի, թող գնան բարձր թոշակով։ Առաջարկում են, չեն ուղարկում։ Դե, բայց եթե սկսել են խոսել։ Դա խաղաղ ճանապարհներից մեկն է, մի շարք երկրներում դա կիրառվել է։ Առաջարկվել է, չեք ուզում, չեք ուզում, դա գաղտնի չէ, դա շատ կարևոր է, եւ դա ճնշում չէ, դա առաջարկ է, որտեղ հեղափոխություն է եղել։ Եթե դուք համարում եք հարգելի դատավորներ կամ ներողություն սահմանադրական դատարանի անդամներ, եթե համարում եք, որ իսկապես բեկումնային պատմական շրջան է եւ անցել են ձեր այն նշանակողների ժամանակները, ահա ցես ճանապարհ արժանապատվությամբ հրաժարվելու, շատ-շատերը դժգոհ են, որ ինչպես թե պիտի վճարենք, մենք իրենք տունը նստեն վճարենք, խելոք պիտի ելնենք նրան, հիմի չի գնում, ինչ ես անում։ Պետությունը, իշխանությունը իմ կարծիքով որևէ լծակ չունի ուրիշ, եթե իհարկե քրեական հանցակազմեր չկան այդ մարդկանց ինչ-ինչ գործողությունների մասով։ Ինչ ընդհատեմ, լծակ չունի, որովհետև քաղաքական գնահատական չի տվել։ Եթե քաղաքական գնահատական տված լիներ, այո, այս պահին լծակ չունի։ Քաղաքական գնահատականի խորքում կամ երրորդ լուծում, ես առաջին երկուսը ասացի, արագ եւ անարդյունավետ ու թանկ ճանապարհն է, մյուսը դանդաղ էվոլյուցիոնիստական եւ ներվերքայքայող ճանապարհն է։ Երրորդը ենթադրենք ընդհանրապես պետական համակարգը ֆորմատանելն է համակարգչային լեզվով, եւ չորրորդ հանրապետության ստեղծումն է։ Դա կարող է բխել քաղաքական գնահատականից, կարող է չբխել քաղաքական գնահատականից, կարող են բխել ինչ-որ ռեֆորմների ծավալներ, կարող են որն է պիտի որ պիտի բխեն։ Հիմա այս ճանապարհը նոր իշխանությունը, ինչքան ես հասկանում եմ, չի ընդունում, ավելի շատ անցնում է էվոլյուցիոնիստական զարգացման ճանապարհ, դա իմ սրտով չէ իհարկե, եւ ես իմ կարծիքն ու քննադատական խոսքը բարբերաբար ասում եմ, եւ առերես եմ ասում մարդկանց հետ, ում հանդիպում եմ, եւ հրապարակավ համարում եմ, որ գործող օրենսդրության շրջանակներում այնքան արագ, որքան հնարավոր է, հարկավոր են այդ բարեփոխումները կատարել։ Օրինակ կոռուպցիայի դեմ պայքարի ռազմավարությունը, հակակոռուպցիոն մարմինների ստեղծումը, արդարադատության բարեփոխումը, դրանք փաստաթղթային տեսքով մենք կարող ենք ունենալ նույնիսկ 18 թվականի վերջին, այսինքն նոր կառավարությունը, որը մայիսին ձևավորվեց 18-ի, կարծում եմ, որ 6 ամիս ժամանակը, ինչ որ մեկը կասի 2 ամիս, բայց ես համաձայն չեմ, կարծում եմ, որ 6 ամիսի չափ պետք էր, որպեսզի այդ փաստաթղթերի նախագծերը մշակվեն, եւ 18-ի վերջում կամ լավ նոր ազգային ժողովը ձևավորվեր 19-ի հունվարի 14-15-ին, այդ փաստաթղթերը կային ազգային ժողով, ծկվեց, ուշացվեց, չարվեց, նոր արդարադատության նախարարը իր թիմով անհամեմատ արդյունավետ է աշխատում։ Ինչու դա չարվեց 1 տարի առաջ, գուցե այդ ոլորտում հեղափոխական փոփոխությունների կարիքի նվազ գիտակցումն էր։ Եղել են դեպքեր, ես նախարարների հետ, մի քանի նախարարի խոսել եմ, բացատրել եմ, որ
իմ կարծիքն եմ ներկայացրել, որ հարկավոր է հեղափոխական մտածողություն կոնե քաղաքական պաշտոնյաների մակարդակում, նախարար փոխնախարարների մակարդակում։ Եղել են դեպքեր, երբ նախարարը ասել է, որ բայց իրենք լավ աշխատում են, վարչարարությունը անում են, այսինքն նախորդ իշխանության տեմպի մեջ են, դա մեզ չի բավարարել եւ չի բավարարում։ Հարկավոր են հեղափոխական, չեմ ասում ջարդել, փշրելու կամ կրակելու, արմատական բարեփոխումների, այսպես ասենք, մտածողություն, այսինքն այդ մտածողության կրողները պետք է լինեն։ Այստեղ էլի ուզում եմ ձեզ ընդհատել, որտեղ հարցերը շատ են, ստիպված պիտի ընդհատեմ։ Այո, երբ որ Վանեցյանին ու Օսիպյանին նշանակում էին, էլի Facebook-ում այդպես մարդիկ ընդվզում էին, որ սխալ նշանակումներ են, բայց կոնկրետ այդ երկու օրինակները հիմա չեմ ուզում քննարկեմ, այո, այդուհանդերձ նշանակվեցին։ Երբ նայում ես չափորոշիչներ, ասենք ինչ չափորոշիչներով են ընտրվում, էլի նախորդ ռեժիմի այդպես, հա, ասենք այդ տարիներին պիտի որոշակի գիտական կոչումներ ունենա կամ որոշակի պաշտոններ պիտի զբաղեցրած լինի, այդ աշխատանքային փորձը պիտի ունենա, հա, բայց այսպես տրամաբանությամբ երբ մտածում հասկանում ես, որևէ ազնիվ մարդ, ասենք այդ համակարգում չէր կարող այդքան տարի աշխատել, այդ հաջողություններին հասնել, դա գրանցել եւ այլն, որ այսօր պատրաստ լիներ այդ մարդը ընտրվեր եւ ղեկավարեր այդ համակարգը, եւ այդպես ստապ տրամաբանությունը հուշում է, որ այդ չափը որոշիչները պարզապես պիտի դրվեն մի կողմ, եւ նույնիսկ ցածր օղակներից ինչ որ մեկը պիտի ընտրվի ղեկավարի այդ համակարգը, որը դեռ չի հասցրել կեղտոտվել այս համակարգում, կարճ ասած, հա, որ կարողանա փոփոխություններ անի, բայց մենք տարբեր ոլորտներում հա տեսնում ենք անընդհատ այդ պատկերը, որ այդ չափորոշիչներով համապատասխանում են նախորդ ռեժիմին լավ ծառայացները եւ բնականաբար ընտրվում են իրենք եւ նորից գալիս են եւ նորից էլի երկրորդ փակ շրջանը։ Եվ հենց այդ երկու օրինակներ, այդ երկու հաստատությունների հետ կապված դարձան քննարկումների առարկա, որ այդ պաշտոնները դառնան քաղաքական։ Այսինքն ԱԱՑ-ի տնօրենը եւ ոստիկանության պետը, գուցե նաեւ մի քանի ուրիշ մարմինների օրենսդրությունը փոխվի, որպեսզի հնարավոր լինի նշանակել քաղաքական անձանց պաշտոնյաների, որոնք քաղաքական պատասխանատվություն կգրեն, ոչ թե ենթակայական կամ վարչական ենթակայության մեջ կլինեն։ Այո, մաքուր կլինեն իրենց անցյալով։ Ես շատ կուզեմ, որ այդպես լինի։ Վարչապետը իմ ընդհանրական տպավորությունն ասն է, որ դեռ մնում է այդ համակարգից մարդկանց նշանակելու մոդելին հավատարին։ Գիտեք, ոչ ես, ոչ թուք չենք եղել այդ պաշտոնում, մանավանդ հեղափոխությամբ չենք արծել։ Հա, մեզ խոսելը հեշտ է, դրա հետ համաձայն։ Չէ, հեշտից բացի, մենք չգիտենք, որ այդ պաշտոնում է շատ դժվար է։ Գուցե շատ նշպություններ, որ տեղյակ են բարձր պաշտոններ զբաղեցնող պաշտոնյաները, գուցե ունեն հիմնավորումներ, բայց մեզ պատշաճ չի բացատրվում, թե ինչու։ Ինձ համար միանշանակ անընդունելի է, որ այդ պաշտոնյաները շարունակելու են լինել այդ պաշտոններից։ Բայց սա չարիք չասեմ, վատի մի մասն է, կան համակարգեր, որոնք սպարիչ լյուստրացիայի կարիք ունեն, գաղտնազերծման կարիք ունեն, ես չեմ խոսում պետական կամ ծառայողական գաղտնիքների մասին, այդ մասին շատ ենք խոսել, եմ նույնիսկ մինչև հեղափոխությունն ենք խոսել, 15 տարուց ավել ես այդ մասին խոսում եմ, գրում եմ, համարում եմ, որ պետության մեջ չպիտի լինեն մարմիններ, հաստատություններ, նախարարություններ կամ կերատեսչություններ, որոնց գործունեությունը պիտի լինի գաղտնիության կատարյալ շղարշի տակ։ Պիտի այդ մարմինները թափանցիկ եւ հաշվետու լինեն մեզ։ Եսի նկատի չունեմ պետական եւ ծառայողական գաղտնիքների բացումը, որոնք իսկապես ազգային անվտանգության համար ռիսկ են, բայց հաշվետվողականություն մենք այդ համակարգերի չենք տեսել, առավելևս պրոակտիվ հաշվետվողականություն, երբ մինչև մեր հարցը տալը իրենք մեզ հաշիվ են տալիս։ Նույնիսկ ասել են նրան, որ իրենք կարող են քաղ հասարակությանը, ասենք դրամաշնորների համար մեղադրել, բայց այդ նույն դրամաշնորները իրենք շատ լավ ստացել են եւ հայտնի էլ չի, ասենք, թե հիմա որ երկրների հետ են կապված, ինչ ծառայությունների, այդ վարկը, այդ դիրքորոշումը գալիս է իրենց, չգիտեմ, չեկիստական, ՆԿՎԴ-ական այդ անցյալից, և փաստորեն մարդիկ մինչև մեր օրերը շարունակում են այդպիսի վերամբարձ տոնայնությամբ իրենց թույլ տալ խոսել հանրության հետ։ Այդ լյուստրացիան էլ ինչու չի արվում այդ դեպքում։ Իշխանությունը պիտի հարցնել։ Ես կասկածներ ունեմ, որ մտածում են, թե դրանով ամեն ինչ կխառնվի իրար, խոսակցություններ կան, որ ահաբեկված են կամ ահաբեկման ռիսկ են տեսնում Ռուսաստանից, և այդ պատճառով չեն համարձակվում դա անել,
Դա, եթե մենք ուզում ենք հեղափոխությունը հասցնել ավարտին եւ ունենալ արմատական բարեփոխումներով նորոգվող, զարգացող, աճող երկիր, լյուստրացիան անխուսափելի է։ Եթե ոչ հիմա, ապա հետո դարվելու է։ Առանց դրա, ունենալով փակ համակարգեր, հանրությանը ոչ հաշվետու համակարգեր, առավել եւս խորհրդավոր ինչ-ինչ բաների, հանցագործությունների, ինչ-ինչ ծավալների պատմության տակ գտնվող նման համակարգեր, մենք ազատ եւ ժողովրդա իշխանական երկիր ունենալ չենք կարող։ Բարեբախտաբար լյուստրացիայի եւ անցումային արդարադատության փորձ միջին եվրոպական երկրները ունեն։ Այդ փորձերի մեջ կան լավ օրինակներ, կան վատ օրինակներ, բարեբախտաբար այդ երկրները պատրաստ են կիսվել իրենց փորձով։ Ոչինչ չի խանգարում Հայաստանի նոր իշխանություններին ուսումնասիրել այդ փորձը, հասկանալ ինչն է մեզ համար կիրառելի, ինչը ոչ։ Պարբերաբար քաղաքական ինչ-ինչ պահերի, սրացումների կամ բորբոքումների ժամանակ վարչապետը բորբոքվում եւ ասում է. «Պիտի հիշեք. Անցումային արդարադատություն, վեթինգ, դատավորների քննազտում եւ այլն եւ այդ պահերին պարզվում է, որ այդ գործիքները այո, իրավացի են այդպես ահաբեկում է եւ անցնում ենք առաջ, հետո նորից սպասում ենք, որ հիմա կլինեն այդ քայլերը, բայց քայլերը չկա»։ Ես կարծում եմ, որ այս մարմինները հակակոռուպցիան, որոնք մեկը ստեղծվել է, մյուսը ստեղծվելու է, եւ ռազմավարությունները, որոնք մշակվել են, ընդունման փուլում են, ապօրինի կույքի վերադարձի մասին օրենքը հատկապես կարող են լրջորեն խթանել այդ անցման բարեփոխման այդ գործընթացները, պարզապես ես համարում եմ, որ դրանք էլի ցավոք դանդաղ են տեղի ունենում, դրանք իսկապես պիտի արագ լինեն։ Եվ սա ասվել է, հրապարակավ է ասվել, սպասում ենք, անհամբեր ենք, այդ ընթացքում նոր իշխանությունը կորցնում է, բայց սա որևէ մեկը չպիտի փորձի ընկալել ու մեկնաբանել որպես նախկին այդ հանցագործներին վերադառնալու դրամադրություն։ Հա, բայց ցավոք սրտի այդ ամենի մեջ կորում է նաև այդ առողջ քննադատության հատիկը, որ իսկապես մարդիկ, ովքեր նախորդ իշխանության հետ որևէ կապ չունեն, բայց թերությունները այսօր ասենք ասում են, տեսնում են, արձանագրում են եւ ստացվում է այնպես, արդեն ես ասենք սոցիալական ցանցում պետ պաշտոնյաների այդպիսի գրառումներ տեսնում եմ, ինչի ինձ ցավ է պատճառում, ասենք գրում են, որ դե իներցիայով քննադատում են մարդիկ եւ այլն եւ այլն, բայց հաստատ իներցիան չի, պարզապես մարդիկ շատ այսպես անհամբերությամբ սպասում են։ Շատ-շատ են թեմաները, ինչի մասին ուզում եմ խոսել։ Գիտեմ, որ հանրային հեռուստաընկերության այդ խորհրդի ընտրության հանձնաժողովում էիք, եւ այսպես մենք էլ լիախույս էինք, որ հանրային հեռուստաընկերությունը վերջապես կդառնա այն հարթակը, որտեղ այս ամենը, այս թեմաները կքննարկվեն, բայց այդպես չեղավ։ Հիմա էլի նորից մարդիկ սոցիալական ցանցում են շարունակում քննարկել, որը կարող է շատ բարձր որակ ստանալ հանրային հեռարձակումի եթերում։ Եվ հետո մարզերը մենք շատ լավ տեղյակ ենք, որ այդ հնարավորությունը չունեն սոցիալական ցանցերում լինելու, այսինքն բարձր մակարդակ չի, համենայն դեպս ժողովրդի մի հսկայական հատվածը ստացվում է, որ այդ քննարկումներից դուրս է մնացել։ Էլի անուններ հիմա չեմ ուզում տալ, կոնկրետ չէ, չեմ ուզում հենց միայն հանրային հեռուստաընկերության պահով անուններ ես էլ կտամ, բայց ասենք օրինակ Տիգրան Պասկևիչյանը ինչու չառաջնորդեց, կամ ասենք վնապահպանական ոլորտում Արթուրը Գրիգորյան, կամ Սարհատը, հա, որ հիմա դիմում գրեց եւ դուրս եկավ, այսպես մարդիկ, որոնց աշխատանքը դու տեսնում ես, հասկանում ես, որ ազնիվ են, ահա կպան գործին, հեսա լավ է լինելու, բայց ինչ որ մի պահից սկսած համակարգ է այս մարդկանց կուլ է տալիս, կամ իրենց են հեռացնում, կամ իրենք են հեռանում, եւ նորից ստացվում է, որ մենք մնացինք հին իրականության մեջ։ Ես կարծում եմ, որ հեղափոխության հատկանիշներից են նման վայրի վերումները, ցավոք, ուզենք թե չուզենք։ Ես դա երբեմն նմանեցնում եմ մակընթացության տեղատվության ալիքաշարժին։ Երբ առաջին ալիքը խփում է, դա իր վերջնակետը չէ, նա հանջում է, հետո մի քիչ առաջ է խփում, հետո էլի է նահանջում, բայց ընդհանուր առմամբ առաջ է գնում։ Հետո նույնիսկ, այսինքն այդ վայրի վերումները, առաջընթաց նահանջները պարտադիր են, եթե խոսքը հեղափոխության մասին է։ Ավելին, մենք դա կարող ենք համարել որպես անուղակի ապացույց, որ հեղափոխություն է տեղի ունենում։ Երբ ես այդ հանձնաժողովի անդամ եմ, ինչպես ասացիք, եւ երբ մեր հանձնաժողովը ընտրեց Արա Շիրինյանին հանրային հեռուստառադիոընկերության խորհրդի նախագահ, անձամբ իմ հույսերը մեծ էին, որ արմատական բարեփոխումներ կսկսվեն այդ հեռուստա ռադիո ընկերությունում։
իմի չայլոց տարիներ շարունակ ասել եմ եւ կրկնեմ, որ ահռելի տարբերություն կա ռադիոյի եւ հեռուստատեսության միջեւ, շատ վաղուց կա այդ տարբերությունը, նկատելի է։ Ունեցել ենք հանդիպում հեռուստատեսության տնօրենի հետ, բացատրել եմ այն, ինչ խոսել եմ տարիներ շարունակ։ Ես առնվազն ակնկալել եմ, որ հանրային հեռարձակողը հանրությունից ներողություն կխնդրի տարիներ շարունակ իր վարած խայտառակ լրատվական քաղաքականության պրոպագանդայի, իշխանություններին գովազդելու, իշխանություններին քննադատողներին ստորացնելու եւ նվաստացնելու, վարկաբեկելու, ընդդիմություններին նվաստացնելու այդ այլանդակ քաղաքականության համար։ Չեն հասկացել այդ հեռուստատեսությունում իմ ուղերձը, պարտավոր չէին հասկանալ։ Ոչ միայն ներողություն չեն խնդրել, շարունակում են աշխատել, ներողությունը ղեկավարությունը գոհ է նույնիսկ հների աշխատանքից եւ համագործակցությունից։ Ասածս այն է, որ ներողությունը ենթադրում է հենց գնահատական, այսինքն երբ մեկը ելնում ասում է, որ ես այսինչ բանը սխալ եմ արել, դրանով ինքը իդեպ այդ ներողությունը ոչ մի անձնավորում չէր պահանջում, կարիք չկար ելնել ասել Պողոս Պողոսյանը այս սխալ բանն է արել, հարկավոր էր ասել, որ հանրային հեռարձակողը չի եղել հանրային, եղել է պրոպագանդիստական գործիք Բաղրամյան 26-ի ձեռքում, մենք այլևս այդպես չենք շարունակելու։ Երկրորդը, որ տեղի չի ունեցել, հանրային վեճը, որը տարբեր թեմաներով արձարացվում է օրական, մինչև հիմա հեղափոխությունից ի վեր, մինչև հիմա ամեն օր, ես որպես զանգվածային լրատվամիջոցների մարդ համարում եմ, որ հանրային հեռուստատեսության եւ ռադիոյի եթերում օրական առնվազն 2 ժամվա քննարկելիք նյութ է։ Օրական մի լուր հայտնվում է, որը ավելի շատ մեծ ծավալով քննարկվում է վիրտուալ սոցիալական ցանցերում, քան թե հանրային հեռարձակող այդ ամբողջի առաջնորդը պետք է լիներ, այսինքն պետք է հանրության ուշադրությունը սևեռված բերել։ Գեներացնող է այդ մտքերի նաև։ Սևեռված լիներ այդ թեմաների քննարկումներին, բազմապևեր, բազմակողմանի։ Ընդհանրապես մենք ունենք 2 կամ 3 նոր հաղորդաշար, շաբաթական պարբերությամբ կարծես թե, որը խիստ անբավարար է համարելու համար, որ հանրային հեռուստարադիո հեռարձակողը փոխել է կամ առաջին ալիքը ներողություն։ Այո, առաջին ալիքը փոխել է իր լրատվական քաղաքականությունը։ Արմատական փոփոխություն այդուհանդերձ չկա, ես դրա հետ։ Ցավոք, ես համարում եմ Արա Շիրինյանի վարած քաղաքականությունը եւ դա սփյուռքի համար էլ է չափազանց կարեւոր, որովհետեւ այստեղ նայում են եւ շատ կարեւոր էր, որ այդ քննարկումների հարթակը, այն ինչ որ Տիգրան Պասկևիչյանը առաջարկում էր, հա, որ իսկապես այդ քննարկումների հարթակը լինի ամենօրյա, այո, եւ վերջապես մարդիկ այդ սոցիալական ցանցից տեղափոխվեին այնտեղ եւ սկսվեր այսպես ոչ թե տեղափոխվեն, իհարկե չէին տեղափոխվի, բայց շատերը կիմանային, որ դա իսկապես որակյալ քննարկումների հարթակ է, սոցիալական ցանցերն էլ կլինեն։ Մյուս կողմից սա այս դժգոհությունը սաստկանում է այն հանգամանքով, որ հազարավորներ, հարյուր հազարավորներ, որոնք կյանքում ազատ խոսք ասած չեն եղել ժամանակին, որովհետև սարսափների մեջ են եղել, երկու պատճառով, մեկը հեղափոխության բերումով, մյուսը տեխնոլոգիաների զարգացման, ինտերնետի մատչելիացման, սարքերի ավելի մատչելի դառնալու բերումով, համարում են, որ իրենք ասելիք ունեն, եւ սա մարդու իրավունք է, եւ իրենք այդ իրավունքը պիտի ունենան, եւ այդ իրավունքը պիտի պաշտպանված լինի։ Ինչ տարատեսակով, ինչ տարաչափով, ինչ բառապաշարով, ինչ տրամադրություն, ինչ ուզում ասում են։ Այս պայթյունը, ասելիքի պայթյուն ասենք, էլի բազմակարծություն էլ չասեմ դեռ, պիտի լիներ, եւ դեռ երկար ժամանակ մարդիկ ազատագրվելու են, հետո գալու է մի պահ, երբ սկսելու է որակ զատվել անորակից։ Հիմա ես օրինակ այս հայոյանքները, որ պատտվում են այսպես կոչված զանգվածային լրատվամիջոցների բերանով եւ իրենց fake ֆաբրիկաների միջոցով, շատերը առաջարկում են, վայ փագեք, զրգեք, եթե ես ասում եմ, ժողովուրդ, բերեք վերջի վերջո ինչ որ մի կերպ, գոնե ամեն մեկս մեր գլխի մեջ տասակարգենք, որակյալ եւ պատասխանատու լրատվամիջոց եւ զիբլանոց, այո, պիտի առաջարկեն ուրիշ մի բան, ոչ թե փակելով հարց չի լուծվում, կամ բաներ պատվիրված գրողներ, fake-ով կամ բացահայտ, որ ակնհայտ երևում է, որ նախկին իշխանությունների դժգոհությունից եւ ահերից բխած այդ տեմպի մեջ են առաջացել, ֆինանսավորվում են, եւ սրանք առավոտին ցիրիկուն հաճում են շամպես, կաղկանձում են։ Հիմա այդ կենթանիներին
տնել լուրջ հերքումներ, տալ, տատի տալ, ինչ-որ պատասխանել, մեկնաբանել։ Մի ապուշ են որը գրել էր կներեք։ Էներգիայի կորուստ է։ Երեք մեկը գրել էր Կուտոյանի, սպանությունը այն պատճառով է նաև, որ սորոսականների մասին շատ բան գիտեր, սորոսականները պատվիրել են, ինչի պատասխանը չունեն սորոսները ու վերջ։ Հիմա, չէ, հիմարություն ինչ-որ սահման ունի, էլի, և մեր ընկերներից մեկը վերցնում սկսում է դրան լուրջ-լուրջ հերքել, ասում, պարաբեք ժողովուրդ, հիմի որ իմանան, որ դուք այդ գործով մասնագիտանում եք հերքելու, ինչքան փող ունեն այդ կենթանիները, դե որով առավոտնի ծիրիգուն ցես զբաղեցնելու են հիմարությունները հերքելու ժխտելու մեջ, արի ապացուցի, որ այ մարդ մածունը սպիտակ է, հենց դրա համար եմ ասում, եթե այստեղ մասնագիտական խոսքը գեներացվեր, այսինքն տարակարծություն չունենք այդտեղ, այդպես չէր լինի, բայց քանի որ հեղափոխություն հանրային հեռարձակողում տեղի չի ունեցել, եղել է ինչ որ որակի, ինչ որ ծավալի բարելավում, բայց բարեփոխում, ռեֆորմ ասածը այդտեղ տեղի չի ունեցել, պատասխանատվության աճ տեղի չի ունեցել, մարդիկ, ովքեր պատասխանատու են եղել խայտառակ հերարցակող ունենալու համար, շարունակում են պաշտոնավարել։ Ես իմ նախկին միտքը որսում եմ եւ ուզում եմ շարունակեմ, որովհետեւ հեղափոխությունից հետո էլ օրինակ ձեզ պաշտոն առաջարկեցին եւ շատ շատերին, ասենք քաղաքացու որոշում կուսակցության են երիտասարդները, որոնք շատ ակտիվ էին եւ նաեւ այսօր սոցիալական ցանցում նայում ես, որ բավականին այսպես խելացի քննարկ կումներ են անում եւ այլն, բայց շատերը հրաժարվեցին, դուք էլ ասացիք, որ ես քաղ հասարակության մեջ եմ եւ այնտեղը փողոցում, հա, ես մասնավոր դեպք եմ, խնդիր չի, խնդիր չի, պարզապես երբ որ ասենք այդ մարդիկ, որոնց ազնվությունը մենք չենք կասկածում, որոնց ճանաչում ենք եւ ուզում ենք, որ իրենք գնան, ի վերցնեն, իրենք անեն այդ գործը, կամ մի մասը հրաժարվում է, կամ այն մասը, որ գնացել է դրան, համակարգը իրենց դուրս է մղում, հիմա ինչ անել սրա հետ, կստացվի, որ անընդհատ այս ազնիվները կմնան դրսում եւ անընդհատ կհայտնվեն նրանք, ովքեր կարող են համակերպել, եւ վարչապետն էլ կասի, որ դե ինչ անեմ, սրանք են կադրերը։ Հա, ազնիվ բարի հետ չեմ ուզում վիճել, բայց ես ուրիշ բարք օգտագործեի, հա, սկզբունքային ասեմ, սկզբունքային մարդիկ, որովհետեւ ես օրինակ այդպես եմ բնորոշում, երբ տեսնում եմ, որ մարդը, ասենք, ասում է իր ասածը, իր ասելիքը եւ հետ չի կանգնում, հետո տեսնում ես, այդ մարդը խնդիրներ ունեցավ։ Հասկացա, Արմինե ջան, նրանք ովքեր իշխանություն չեն վերցրել, բայց իրենց կարեցածը արել են, որպեսի երկիրը դուրս գա պետության զավթման ռեժիմի տակից, այդ մարդիկ այսպես թե այնպես շարունակում են մասնակցել հեղափոխությանը, շատ մարդիկ գործում են մի շարք հանձնաժողովներում անվճար կարգավիճակով, որևէ գործադիր պաշտոն չեն ստանձնել, նախագծերի մշակումներին են մասնակցում, նախագծերի քննարկումներին են մասնակցում, հանրային լսումներին են մասնակցում, իրենց կարծիքն են ասում, այս մի շերտը նախկինում ընդհանրապես անտեսված եւ մի կողքի է շպրտված եղել, նախկինում էլ ենք մենք ինչ-որ բաներ գրել, ուղարկել իշխանության, ասել ենք, սա պիտի բարեփոխվի, լավագույն դեպքում ստացել ենք շնորհակալություն, հիմա այդ վակումային շերտը, դատարկ շերտը ոնց որ թե լծվում է նրանցով, ովքեր գործադիր իշխանության մեջ չեն, պատգամավոր չեն, պաշտոններ չունեն, բայց եւ անտեսված չեն, ներողություն օրինակի համար, ես մի քանի աշխատանքային խնդիր, պոտենցիալը որ լրիվ չի օգտագործվում, ձերը օգտագործում է, դուք շատ ծանրաբեռնված եք, գիտեմ, դրանից բացի մարդիկ ունեն հրապարակային առաջարկներ անելու հնարավորություն եւ օգտվում են այդ հնարավորությունից, շատ բաներ, որոնք ես իշխանություններին առաջարկում եմ, դուբլեմանում Facebook-ում եւ իմ հոդվածների մեջ եւ մեր կայքում, բաներ կան, որոնք ուղղակի առանձնակի փոքր առաջարկներ են, կամ շատ կարեւոր, կամ ես համարում եմ, որ չարժե դրա մասին հրապարակել, որ մի նշանակություն չունի, կամ շատ կարևոր բան է, չարժե որ հրապարակվի, ես նամակով ուղարկում եմ իշխանությանը, նա այսինչ նախարարին, ասում եմ, հարգելի պարոն նախարար, այս տեսակ բան կա, որի լուծումը ես տեսնում եմ այսպես, եւ ես համարում եմ իմ պարտքը կատարած, եթե ես լինեի փող նախարար, ենթադրենք, հա, փող վարչապետ, էլի նույն բանը պետք է առաջարկեի, պետք է հիմնավորեի այնպես, ինչպես հիմա անում եմ, այսինքն սա էլ փոփոխություններին կամ բարեփոխումներին նպաստելու ինչ որ մի մեթոդ է, ինչ որ մի մեխանիզմ, այսինքն դա ժամանակ է ուզում, որ այդ համբերությունը մենք էլի չունենք, ավելին ասեմ, կարող է լինել հեղափոխության երկրորդ ալիք, երրորդ ալիք, ես հակա հեղափոխության մասին չեմ խոսում, նրանց ճանապարհն ու պատմության էջը փակված է, ես համոզված եմ, հասկացություն ունեք, այդ վերադարձի ոչ մի շանս չկա այդտեղ, ուրիշ բան թե պատասխանատվությունը ինչքան արագ լինի եւ ինչքան որակով լինի, սա է իմ մտածմունքը, լինելու է այդ պատասխանատվությունը, գ
կները կպլստալու շանս որևէ մեկը չի ունենալու։ Մենք այն տառապանքների ու դժվարությունների միջով չենք անցել, որ ասենք, լավ դե, հա, թող մի ադել հլի հետ կան, չեն կարողանալու գալ։ Ճղեն իրենց իրանց միջից, ինչքան փող ունեն լափած կուտակած, փորձեն տնել քաղաքականություն կոչվող չակերտավոր բիզնեսի մեջ, իրենք շանս չունեն վերադառնալու։ Այս իշխանությունը պիտի մնա պատասխանատու, պիտի պահել պատասխանատու։ Եվ ինչքան երկար մնա չկորումպացված, ինչքան երկար պահենք հաշվետու, այնքան Հայաստանի Հանրապետությունը շահելու է։ Ուրիշ բան, որ երկրորդ ալիք հեղափոխության, երրորդ ալիք, չգիտեմ, բարեփոխումների ալիք, հերթական, ասենք, գիտեք, պաշտոնյա է դարձել մարդ, որը ժամանակի ընթացքում պարզվել է, որ չէր կարող այդ պաշտոնը վարել։ Քաղաքավարի խաղաղ ճանապարհով մարդը պիտի տուն գնա, առանց խալմաղալի, առանց վեճի, առանց աղմուկի եւ արցունքների։ Պիտի կանեն մարդիկ, ովքեր կարող են կառավարել։ Սա էլ է։ Եվ եկածներն էլ այդ մտածողությունը չունեն, քանի որ ժամանակ չունեմ, բայց հետևում եմ էլի ձեր էջին, գրել էիք, որ 14-ից 16 ժամ պատրաստ պիտի լինեն, աշխատեն, իսկապես մենք սպասում էինք, որ այդ ոչ թե սանրվածքս փոխել եմ, լավ նկար եմ դրել Facebook-ում, նայեք ինձ։ Ոչ թե դա, ոչ թե պարքեվա վճարներ, ոչ թե ծառայողական մեքենաներ, հետաքրքիր գործողումներ, այլ մենք սպասում էինք, որ ինչպես դուք եք ասում, պիտի գան ու 16 ժամ աշխատեն։ Ես գիտեմ, որ դուք գրքի առիթով եք Միացյալ Նահանգներում, նաև ուզում եմ խոսենք այդ մասին, որովհետև պարբերաբար Facebook-ում նաև ինչ-որ հատվածներ Զամբոյից տեղադրում էին, գրքում պատմվածքներ են, եթե չեմ սխալվում, եւ վիպակ է, մի քանի հոդված, մի քանի հոդված չկա, ներոցում պատմվածքներ են, պատմություններ են, շատ անձնական բնույթի։ Եվ քանի որ դուք բազմատաղանդ մարդ եք, նաև լավ նկարում եք, այդ նկարչական ձևավորումն էլ է, չէ՞, գրքի ձևը, նկարչական ձևավորումն է։ Հիմա Միացյալ Նահանգներում լինելու է գրքի վաճառքը եւ հանդիպում է լինելու ձեզ հետ։ Մի քիչ քաղաքականությունից գանք մշակույթ թոթափենք այդ ծանր բեռը խոսակցության։ Այ գիրքը կներկայացնեք, որտեղ։ Մենք չենք ազատվելու քաղաքականությունից այն ամենը։ Երկու քաղաքական պատմված կա դրա մեջ, մեկը Կատվիս մասին է, մյուսը Պրիվետրոպ, Ավեի Քիբիր։ Ես շատ երկար ժամանակ եմ գրում, և ինչ որ մի պահի ընկերներս ինձ ստիպեցին մորթելով, թե ժամանակն է, որ դե ամբողջ ժողովես, այդ ամբողջի մի չնչին մասը հաջողվեց ժողովել, և 16 թվականին Զամբո պատմվածքի անունով գրքի անունը Գյումրիում էլ եղավ, շնորհանդես եք։ Գյումրիում եւ Երևանում, այո, Երևանում էլ եղավ, և բանն այն էր, որ նկարազարդումներն իմն են, իմ գծանկարներն են, ես նաև ազատ ժամանակ նկարում եմ, ավելի շատ հաճույքով կնկարեի, քան թե հեղափոխություններին կմասնակցեի, բայց հիմա ավելի շատ ժամանակ է ստացվում նկարելու համար, և այս ընթացքում ահագին մեծ հետաքրքրություն էր ձևավորվել, ես չէի սպասում, ես ծանոթ չէի այդ շուկային, այդ ինդուստրիային, լսում էի, ողբեր էի լսում առավոտից իրիկուն, գիրք չի ծախվում, գիրք չի ծախվում, հա, տպագրությունը իհարկե ահագին թանկ նստեց, և պարզվում է, ավել ծախվեց այդ գիրքը, ու Սփյուռքը ոչ միայն, գուցե այս դեպքում ձեր անունն է աշխատում, ասենք մարդը գիտեն, որ ձեր գիրքն է, չի պատճառում, եւ ես Facebook-ում պարբերաբար վերջապես լիքը բաներ կան, որոնք առաջին անգամ հրապարակվել են հենց Facebook-ում, այո, պատմվածքներից, ասենք ֆուրաժը, հա, մեկ օր արձակուրդ, և հետո դրանք գրքում են տեղ գտել Սփյուռքից, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Ավստրալիա եւ Ռուսաստանի Տաշնություն սկսեցին պատվիրել։ Ես փոստատան ծառայությունը իմացա ինչ արժեր, հետո գրքի գինը գումարեցինք, դա ստացվեց մոտավորապես $20-25, առաքում ենք այդ երկրները, և պարզվեց Ամերիկա եկել է ահագին մեծ քանակությամբ գիրք, երեք այդ քննարկման ժամանակ եկան մարդիկ, որոնք գիրքս ունեին, բերեցին մակագրելու, ինչ որ ուրիշ ճանապարհներով էլ էին ստացել։ Երբ թույլ տվեք նաև շնորհակալություն հայտնել ինչպես ձեզ, այնպես էլ Թեքյան մշակութային միությանը այս հրավերի համար, այս 7 տուտորերը, որոնք ես այստեղ եմ, Երվանդ Ազատյանի հոդվածների ժողովածուի քննարկման էի երեք ներկայացմանը, և միջոցառում կազմակերպեցին, այո, 21-ին Գլենդելի հանրային գրադարանում լինելու է հանդիպում քննարկում ժամը 7-ին, մուտքն ազատ է, ես Facebook-ում գրեցի, էլի կգրեմ։ Ես կարծում եմ, որ մարդկանց հետաքրքրությունը կարող է ավելի շատ լինել հայաստանյան զարգացումները, և ես կաշկանդված չեմ այդ թեմայով, և իհարկե
գրքով էլ հետաքրքրվածները։ Այսինքն հանդիպում ձեզ հետ կարող են այսպես ինձ նման իրենց հետաքրքրող հարցերը ձեզ տալ։ Ինչքան խելքս հասավ պատասխան, որտեղ չիմացա պատասխան, կասեմ չկա։ Այո, կարող են իհարկե ձեռք բերել։ Եվ գիտեմ, որ Գյումրու ավականու անդամ եք, սրանով էլ ավարտենք, որտեվ էդ էլ ինձ համար, այո, շատ սուր թեմա է, դրան էլ էի հետևում ձեր այդպես զայրույթը, որ ինչու այսպես մարդիկ չեն հետևում իրենց իրավունքներին, տեղական ինքնակառավարման մարմինները կարող են շատ լավ աշխատել, եթե բնակիչները վերջապես քաղաքացի լինեն, գիտակցեն, որ իրենք շատ կարևոր են այդ գործում։ Այդուհանդերձ, ես ցավով նայում եմ հիմա, թե Երևանը այսպես ինչպես է մեծանում, եւ հիմա նոր քաղաքապետ, նոր ճարտարապետ, բայց միևնույն է, շինարարությունը լայն թափով շարունակվում է, մարդիկ ուրախանում են, որ հիմա մետրոպոլիտեն եւ այլն, ես տխրում եմ անկեղծ ասած, որովհետեւ ես հասկանում եմ, որ Երևանը էլ ավելի բազմամարդ է դառնալու, գուցե էլ ավելի հարմարավետ, չգիտեմ, բայց այդուհանդերձ կցանկանայի, որ լիներ բեռնաթափում, լիներ ապակենտրոնացում, դրա փոխարեն, ասենք, այդ շինարարությունը արվեր Գյումրիում, Վանաձորում, մեր մարզերում, սահմանամերձ գյուղերում, որովհետև շատ լավ գիտեմ, թե ինչ վիճակում է այդ ամենը, ինչու է այդպես, այդ հարցը երբ պիտի վերջապես կարգավորվի, որ այսպես դինոզավր չդառնա Երևան քաղաքը, իսկ իրավացիք ոտերով եւ ձեռքերով վիճակ, պետական վիճակագրությունը ասում է, որ անցած 4-5 տարիների ընթացքում Երևանում բնակչությունը աճել է, մարզկենտրոն քաղաքներում նվազել է, այդ ամբողջի հետ մեկտեղ Հայաստանից վերջին 10 տարում եղել է 30-ից 40 հազար մարդ տարեկան արտահոսք, արտագաղթ, արտագաղթ, բայց Երևանում բնակչությունը շարունակել է աճել, ավտոմեքենաների թիվն է աճել շեշտակի, Երևանում իսկապես կներեք դժոխքի է վերածվել երթևեկությունը եւ մի շարք ուրիշ պրոբլեմներ, եւ օդի ավտոծածությունը բնապահպանում, օդի ավտոծածություն եւ այլն եւ այլն, սա տարիներ շարունակ վարված կոպիտ սխալ քաղաքականության հետևանք է, որի արդյունքը եղել է կենտրոնացումը, թեպետ հայտարարված է եղել ապակենտրոնացում, տարածքային համաչափ զարգացում, հայտարարված եղել է թղթեր կան, փաստաթղթեր կան, որոնց մեջ տակրված է, բայց փաստացի ստացվել է այնպես, որ Երևանում ապրելը շատ շատերի համար եղել է շահեկան, եկամուտների բերումով, աշխատանք ճարելու մասով, եւ տեղի ունեցել այդ ներգաղթը, հիմա հրատա փարգավոր է, հույսը երևի մեր պարապաշարը չէ, բանի հաշվենակատության տեսանկյունից գործը պիտի արվի գործով, էլի, հա հա մեզ չի սազում, այս ինչ որ ասում եմ, մանրամասն ասել եմ, գրել եմ, ուղարկել եմ նախարարներին, նախկինում էլ, հիմա էլ բացատրել եմ, որ իսկապես պիտի բեռնաթափել, երկարաժամկետ քաղաքականություն պիտի մշակել, ապակենտրոնացնել Հայաստանը, պայմաններ ստեղծել, որ բիզնեսմենը, որ ուզում է փող ներդնել, նայի, ասի, վայ, սահմանամերձ գոտում հիմնել, այսինչ արտադրությունը հիմնելը անհամեմատ ձեռնտու է ֆինանսական շահի տեսանկյունից, գոնե, քան թե Երևանում է։ Մինչև հիմա դա շատ հարմար է եղել, հարմարեցված է եղել Երևանի եւ Երևանի ագլոմերացիայում այդ ամբողջը տեղադրելու։ Խայտառակ առանձնահատկություն ունենք։ Բնակչության 1/3-ը Երևանում, 1/3-ը Երևանի շուրջը, այն մնացած 1/3-ը, այն մնացած տարածքներում տնտեսական պոտենցիալի 80-85%-ը Երևան եւ Երևանի շուրջը, սա վտանգավոր է նաեւ, ազգային անվտանգության հարց է սա։ Ինչ է ձեր դիտարկումը, կա այդ ցանկությունը իրենց կողմից։ Ես նկատում եմ, որ կա, ես սպասում եմ առայժմ փաստաթղթերի նախագծերի, թե իշխանությունը ինչ կառաջարկի, ինչպես բեռնաթափել Երևանը, պարկինգի ավտո կանգնեցնելու տեղը կենտրոնում պրոբլեմ է, հիմա էլ այդ բալային համակարգը ներդրել են, մարդիկ կարող է շատ արագ կորցնեն իրենց վարորդական իրավունքները, իրավունքը, դա պիտի վերածվի շատ կոնկրետ ռազմավարության երկարաժամկետ, այսինքն 2-3 տարվա հաշվարկով չպիտի արվի, գոնե 20-30 տարվա հեռանկարով պիտի մշակվի զարգացման, հատկապես երկրի, ոչ թե Երևանի, այլ երկրի ապակենտրոնացման եւ համաչափ զարգացման ինչ որ մի ռազմավարություն, որը սկսի աշխատել։ Մի անգամ մենք հաշվեցինք, որ եթե կառավարությունը ամբողջ աշխատակազմով, աշխատանքային ապարատով
նախարարություններ եւ այլն տեղափոխվի երկրի խորքը, ենթադրենք Հրազդան Աբովյան Չարենցավան հատվածում լինի կառավարական ավան քաղաք, ոչ բնակելի աշխատանքային, ճանապարհը լայնացվի, մեծացվի, Երևանից այնտեղ հասնող ավելի արագ կհասնի, Երևանը կթեթևանա օրական մոտավորապես 5000 ավտոմեքենայով եւ այլն տարբեր գաղափարներ կան, ինչ կխանգարի, որ եթե սահմանադրական դատարանը կամ վճռաբեկ դատարանը տեղափոխվի Վանաձոր, չէ, եթե ցանկանան հաստատ լուծումները կգտնվեն դրանում, հաստատ լուծումները պարտավոր են գտնել, այլապես դա կոլապս է, խայտառակ մի խառնարանի է վերածվել Երևանը, որը վնասում է Երևանի զարգացման, Գյումրիից Երևան մենք հասնում ենք ասենք ժամ ու կեսում, Երևանի սահմանից մինչև Երևանի կենտրոն հասնում ենք 1 ժամ 40 րոպեում, նոեմբեր-դեկտեմբերին 4-500 մետրը քաղաքի կենտրոնում մենք անցնում ենք 1 ժամում, ժամ 20 րոպեում, սա կյանք չէ, ինչպես ասում են, էլի մեծ դժգամությամբ մարդը կա ասում է, լավ դե աշխատատեղ ընդեղ է, ապրուստ ընդեղ է, գնամ ես ընդեղ ապրեմ, եւ սա լուրջ պրոբլեմ է եւ պիտի շատ լուրջ վերաբերվել սրան, կրկնում եմ, նաեւ ազգային անվտանգության հարց է, այդ սահմանամերձ տարածքները պիտի լրջորեն զարգացվեն, ազատագրված տարածքները պիտի զարգացվեն, բնակեցվեն, բայց այդտեղ զորով չես կարող մարդուն տանել, բնակեցնել, դու պիտի ստեղ ապրես, որովհետև դու սիրում ես հայրենիքը, ոչ, պայմանները ստեղծեք, կգան կապրեն մարդը, պայմաններ պիտի, ոչ թե ծննդատները փակվեն, գիտեմ այդ պատմությունը, որ չեմ ուզում հիմա խոսենք այդ մասին, էլ բայց իսկապես այդ պայմանները պիտի այնպիսին լինեն, որ մարդը ձգտի գնա, ես շատ ցավում եմ, որ մեր ժամանակը սահմանափակել է, որովհետև իսկապես հարցերը շատ-շատ են, միակ ուրախությունս այն է, որ 21-ին ես եմ լինելու այդ հանդիպմանը եւ իմ հարցերը հնչեցնելու եմ, այնպես որ մեր հեռուստադիտողն էլ եթե ունի հարցեր եւ ուզում է ձեռք բերել Լևոն Բարսեղյանի զամբոգիրքը, կարող է 21-ին գալ Գլենդելի հանրային գրադարան, մուտքն ազատ է ժամը 7-ին, եւ ծանոթանալ Լևոնի հետ, իսկ եթե ծանոթ է, իր հարցերն ուղղել նրան։ Շատ շնորհակալություն, եւ վերջում մեր հաղորդման պիտի խնդրեմ, որ ձեր սրտի խոսքը, չգիտեմ, ինչ որ ցանկություն կամ պարզապես ինքնագիր թողնեք մեր պաստառին, որով այդպես սի ավանդույթներ արդեն ձևավորված։ Ես հիշեցնեմ, որ այսօր իմ հյուրն էր Գյումրու ժուռնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը, իսկ նրա հետ սիրով զրուցում էի ես, Արմեն Գեղամյանը, ցտեսություն։